Արցախի խորհրդարանի առաջին և երկրորդ գումարման պատգամավոր Աշոտ Սարգսյան, 16 տարի էլ աշխատել եմ որպես կրոնի բաժնի պատասխանատու։ Պարոն Սարգսյան, տեսեք, այն ինչ տեղի ունեցավ ապրիլյան քառօրյա պատերազմում հայտնի է բոլորիս, դրանից հետո արդեն 44-օրյա պատերազմը, հետագա զարգացումները և վերջում, որ արդեն իշխանության կողմից հնչեցին հայտարարություններ, որ արցախցիները չեն կռվել, որ Ղարաբաղյան շարժումը շարունակել պետք չի։ Ուրեմն ասեմ ապրիլյան պատերազմի վերաբերյալ, մեր հետախուզությունը գիտեր, որ պատերազմ պիտի սկսվեր, բայց չեն նախապատրաստվել ոնց պետք է։ Դրանում ես 100%-ով համոզված եմ։ Այնուհետև, երբ պատերազմը սկսել է, հենց առաջի օրը ես գնացել եմ, որ հերթագրվեմ, ինձ ասել են, քանի որ Ազատամարտի միության անդամ չես, չեն հերթագրել, բայց եղբորս հերթագրել են, ինքը գնացել է պատերազմի, ես մնացել եմ որպես թիկունքում։ Հիմա այդ պատերազմի ընթացքում պարզ է ինչ ա եղել, իրենք ինչ տեխնիկաներ են օգտագործել, առաջի անգամ բայրակտարներն են փորձարկել և մնացած, և ինձ համար խիստ զարմանալին այն է, Սերժ Սարգսյանի հայտարարությունը, որ ինքը չի իմացել, որ իր շտաբի պետը գնացել է Մոսկվա և պայմանագիր համաձայնել, զինադադարի պայմանագիր։ Հետագայում, երբ Սերժ Սարգսյանին հարցրել են, ինչու են բարձունքները մենք չենք հետ գրավել, որովհետև այդ հնարավորություն մենք ունենք, ինքը հայտարարել է, որ չի ուզում ավելորդ զոհեր տա։ Իսկ ես որպես զինվորական, հետագայում ես եղել եմ Արցախի բանի, շտաբի պետն եմ եղել, Աշխարհազորի, Ստեփանակերտի Աշխարհազորի շտաբի պետն եմ եղել։ Ես գիտեմ ինչ է նշանակում զինվոր, զինվորը հրաման է կատարում, ոչ թե հետ է նահանջում կամ ինչ են ինչ, կամ ինքը եթե կռվում ես, դու պետք է պատրաստ լինես նայել հայրենիքի համար զոհվելու։ Այդ ամբողջ խնդիրը, ոչ թե այն բարձունքները մենք հանձնել ենք և հետագայում դա հաջորդ պատերազմի ժամանակ հիմք է հանդիսացել հենց անմիջապես մեր տարածքները գրավել, մանավանդ Մարտակերտի այդ վերին շրջանը հենց իրանց պատճառով է, որ ժամանակին մեր այդ կարևորագույն դիրքերը հանձնել, ինչպես հիմա, որ այսպես կոչված այդ ադրբեջանցիները այն բարձունքները մերոնք վերցրել են, մեր դե ոչ չասեմ, այսպես կոչված շտաբի պետը հայտարարում է, որ Սովացանան, Ծարավանան իջնելու են, ինքը խելքը իրան է գնացել, որովհետև անասունը մենակ այդպես կմտածի, եթե կեր չկա, իջնում է։ Դրա համար ինձ համար խիստ զարմանալի է, որ նման մարդիկ և նման հայտարարություն են անում։ Իսկ այսօր մենք հավաքվել ենք արցախցիներով և իհարկե բոլոր ցանկացողներն էլ այստեղ եկել են ապրիլյան այդ պատերազմի զոհերի հիշատակը հարգելու։ Դա մեր խնդիրը։ Եվ կանդրադառնեք բանին, հա։ Հաղթանակ էր ի վերջո, թե պարտություն, որտեվ Գիտեք, այսօր իշխանությունը պարտություն էր որակում այդ տարիներին։ Գիտեք, բոլորն էլ յուրաքանչյուր իր տեսակետն են էլ արտահայտում։ Հիմա տեսնում եք հենց ամերիկյան այս ժամանակակից պատերազմը։ Թրամփը այնտեղ հայտարարում է, որ մենք արդեն հաղթել ենք, իրանք էս, այդ նույնն էլ եղել է մեր պատերազմի, ապրիլյան պատերազմի ժամանակ։ Մենք գտնում ենք, որ մենք ենք հաղթել, թուրքերն էլ իրանք բանն անում, որ իրանք են հաղթել, բայց ինչ ա տեղի ունեցել։ Փաստորեն դա նախահիմք կամ նախադուռը կարելի է հաշվել հաջորդ պատերազմի։ Իրենք այն բանում բանակում ասում են, չէ, բեն, разведка с боем, էլի, այսինքն իրենք հենց այդ բանը արել են, համոզվել, մեր թույլ տեղերը իմացել, ինչ կա, ինչ չկա, հակաօդային պաշտպանությունը հիշում եք, հետագայում Արայիկ Հարությունյանը հայտարարում է, որ մեր օդը լրիվությամբ ապահովված է, իրենք ոչ մի բան չեն կարողանալու անեն, բայց չմոռանանք նաև, որ պաշտպանությունը օդային նաև հանձնված ա եղել ռուսներին, որոնք չեն օգտագործել։ 3 օր թույլ են տվել, 3 օրվա ընթացքում այդ 44 օրյա պատերազմի ընթացքում ահռելի քանակությամբ մենք բայրակտարներ ենք խփել։ Նրանց հետո թույլ չեն տվել և թուրքերը եկել են, սկսել արդեն, ոնց որ ասում է, գրավել են մեր տարածքները։ 20 թվականի մասին է խոսքը։ Խոսքը 20 թվականի, 2020 թվականի, այսինքն վերջին հայտարարություններին, որոնք հնչել են իշխանությունների կողմից, որ արցախցիները փախան, հատկապես ռազմաքաղաքական Ուրեմն վերջին չափազանցություն հնչած մեղադրանքը Ղարաբաղյան շարժումը չշարունակելու վերաբերյալ։ Ուրեմն ասեմ, տեսեք ինչ է հետաքրքիր բան։ Ուրեմն շատերը ասում են, որ իբր Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան իրենք են կազմակերպել, որ այդ 44 օրյա պատերազմի ժամանակ մերոնք պարտվեն, որ բանը իշխանափոխություն լինի։ Դա ես բացարձակ անմտություն եմ ասում, ինչի համար։ Հանձնաժողով ա ստեղծվել 44 օրյա պատերազմի վերաբերյալ։ Եթե այդպիսի փաստ լիներ, իսկույն կներկայացնեին, իսկ ինչու են թաքցրել։ Որովհետև բոլոր այն 1000-ից ավել մարդկանց հարցաքննել են, բոլորն էլ պարզ ասել են, ովքեր են իրենց հրաման տվել, որ դիրքերը։ Հիմա կոնկրետ մեր օրինակը ասեմ, Աշխարհազորը։ Մեզ տված ա եղել, ուրեմն Սարուշենից Սարգսաշեն այդ ամբողջ հատվածը, 7 կիլոմետր հատվածը մենք ենք հսկել։ Նոյեմբերի 5-ին եկել են մեզ ասել, որ պետք է դիրքերը թողեք, դուրս գանք։ Ո՞վ է ասել։ Փաշինյանի կողմից։ Եւ Մասխուդյանի հիշում եք, ինչու իրեն բան է, որովհետեւ նույն Մասխուդյանը այնտեղից զանգել է Երևան, ասել, որ այսպիսի հայտարարություն կա, մենք դուրս չենք գալու, որովհետեւ եթե մենք դուրս եկանք, թուրքերը գալու են այստեղ բարձրանան, վերև Հարավ գյուղն է, Հարավ գյուղից Ստեփանակերտը կարելի է քարով էլ խփել։ Եւ մենք էլ չենք դուրս եկել։ Հետագայում ես, որ արդեն ես գնացել էի զենքերը բերելու, այն մեր այդ հայտարարությունը մեր հրամանատարն էլ ա դեմ եղել եւ մեր հետախուզության պետը, որ ինձ հետ էր, միասին էինք այստեղ, Վազգեն Հայրումյան, եւ ես զանգել եմ, որ Արայիկ Հարությունյանից իմանամ, այդպիսի բան կա, զանգել եմ գեներալ Վարդան Բալայանին, ինքը ասել է՝ ես կպարզեմ, մինչեւ հիմա պարզում են։ Այսինքն այդպիսի իրոք հրաման եղել է, որ դիրքերը թողեն, դուրս գան։ Այդ ամբողջ խնդիրը։ Եւ մենք, որ գնացել ենք առաջին բանի պատերազմին, հոկտեմբերի 7-ին ա եղել, որ Քենթ Խորադիզը մեզ հագցրել են սպեցնազի հագուստ, պատկերացրեք, աշխարհազորայիններին, եւ ասել, որ այդ Քենթ Խորադիզը պետք է մենք գնանք վերցնենք։ Մենք գնացել ենք, վերցրել ենք Քենթ Խորադիզը, որ պիտի օգնության գային, հրամայել են, օգնության չեն եկել։ Եւ արդեն տանկերը, որ թիվը արդեն 64-ի է հասել, մերոնք բնականաբար թողել են դիրքերը եւ հեռացել։ Ոչ թե փախել են, այլ հեռացել են դիրքերից, եւ այդ պատերազմի ընթացքում մենք տվել ենք 4 զոհ, 17 վիրավոր։ Իրենց պատճառով, որ չեն եկել օգնության ժամանակին։ Էն էլ ոնց ա եղել, տանկերը որ եկել են, սկսել արդեն մերոնց վրա խփելը, բնական է արդեն մերոնք պիտի վեր կենային խրամատներից, որովհետեւ եւ ականանետներով են խփում, եւ ամեն տեսակ գրադով բանով խփում են, պետք տեղը գիտեն, բնական է պիտի դուրս գան։ Դուրս են եկել, այդ շարժվելու ժամանակ 4 հոգի մենք զոհ ենք տվել։ Եւ հետագայում գնացել երկու հոգի այնտեղից հանել։ Երկուսին հնարավոր ա եղել հանել, երկուսին չեն կարողացել, որովհետեւ անընդհատ կրակի մեջ են եղել։ Այնպես որ նման հարցեր կա, էլի հիմա այսօր կանգնում են, ասում որ փախել են, չեն եկել։ Լավ, եթե փախել են, չեն եկել, գլխավոր գերագույն հրամանատարը դու ես։ Ինչու՞ չես պատժել, եթե իրոք թողել են դիրքերը, փախել։ Այնքան էլեմենտար բաներ կա, եւ հիշում եք այն Իսկանդարի մոմենտը, որ ասում է 10% ա պայթել։ Այ խելոք, գոնե մոտ մին մասնագետ չունես, քեզ բացատրեմ, որ պատկերացնում ես հրացանը խփես 10%-ով պայթի, այդպիսի բան չի լինի, փամփուշտը 10%-ով պայթի։ Եւ ավելի կարևոր հարց, ինչու այն ժամանակ չեն խփել Բաքվի այդ նավթամուղին, եթե խփեին Իսկանդերով, պատերազմը կավարտել։ Իսկույն կավարտել պատերազմը։ Իսկ չեն խփել, որովհետեւ պայմանավորված ա եղել։ Բոլորն էլ գիտեին։ Ես լինելով աշխարհազորային կարող եմ ներկայացնել, որ աշխարհազորայինները, որ եկել էին Հայաստանից, ես ամսի 28-ին, սեպտեմբերի 28-ին, ես ցուցակագրել եմ 189 հոգու Հայաստանի Հանրապետությունից եկած։ Մարդիկ են եղել, որ կյանքում ավտոմատով կրակած չկային, բայց այդ մարդիկ եկել են, որ կռվեն։ Հիմա նմանատիպ մարդկանց վերցրել են, տարել խրամատները։ Այդ մարդիկ մնացել են 10 օր, 20 օր, ոչ մի օգնություն, ոչ մի բան, խրամատները թողել են, դուրս եկել։ Որտեւ իսկականից ոչ հրամանատար կա, ոչ բան կա եւ ոչ սնունդ կա, այդ մարդիկ ոնց մնային։ Փաշինյան, էդ էլ քո արածը։ Եւ 600 հոգի եկել են ցորը, մենք գնացել ենք, ես մեր հրամանատարի հետ, աշխարհազորի, գնացել ենք, ասել ենք՝ տղաներ, խնդրում ենք, եկեք աշխարհազորի միացեք, մենք ունենք հրամանատարներ, ես ինչ եմ, մեկը կասկածել է, իմացել է, թե ես բան եմ, Հայաստանից գնացած եմ, ասում է, ախպեր ջան, ստեփանակերտցիները բոլորը փախել են, ասում ով ա քեզ ասել, ես ինքը ստեփանակերտցի եմ, արմատներով ստեփանակերտցի, ես փախել եմ։ Չէ, ասում ա, մնացած, ասում, մնացած ով ա ձեզ ասել, որ փախել են։ Դուք ձեզ մի արդարացրեք, խնդրում եմ, եկեք։ Եվ 4 հոգի են եկել, գնացել աշխարհազորին։ Եվ իրենք մեղք չունեն, որովհետև ասում եմ, իրանց խաբել են, այդ մարդիկ ասում ա, գոնե մի 5 օրով գնանք տուն, լողանանք, ինչ որ հաց ուտենք գոնե, սնվենք, գանք, հետո ա եղել ամբողջ խնդիրը։